Մին քնարիկն ու սարիկը զարթնեցին նորից։ Այս քնարիկը մեր Գյումրու ավագանու, в общем, ավագանուց է։ Այս աղջնակին մի քանի անգամ զգուշացրել եմ, որ այ բալամ, քիթդ մի կոխե փոսերի մեջը, նամանավանդ այն փոսի մեջ, որտեղ որ ջուր կա, քիթդ կթրջի։ Տարե բերել են սիվիկով, միվիկով նկարել են այդ Լազոյի փողոցը, հիմա ասում են, 3 ամիս է փորել եք, ասֆալտ չեք ելել։ Օրո, լուրջ սկսես։ Աղջիկ ջան, դու կան գաղափարապես ենքան տհաս ես, որ չես հասկնար, դու դրանով բռնիր Խուդացյանին փուռը տվեց։ Է Խուդացյանին, որ նոր այդ փողոցը կուզեին փոսալցում են, քանի որ պարզ չէր ձեր կառավարության կողմից պիտի տրվեցվեր այգաբացից մինչև Գյումրի շինարարության թույլատրությունը, թե չէ, սկսեցին փոսալցում են եւ այդտեղ կոյուղիների, ջրատարների հարցը կարգավորված չէր։ Բայց պարոն Խուդացյանը, որին շնորհակալություն այս ամենի համար, եկավ կայնավ փողոցի վրա, Դավիթ Առուշանյան մարզպետի հետ գցին բռնին, որոշին, որ չէ, պետությունը կոյուղի գծերը կփոխե, որի համար շնորհակալություն։ Հիմա քաղաքապետարանը չգիտե ինչ անի, բառից բուն իմաստով, բերի փոսալցում անի, պիտի ելնիք հետևները պատրեք, սկսեք տարակ փողը ցպնիք, հիմա իմ տեղը փորենք։ Բայց գնացեք Եվրոասֆալտից, թող քաղաք տրվեք կփոխի։ Ում կսպասեք։